Վանի որբերը։ Այս ցնցող լուսանկարն արվել է մոտավորապես 1900 թվականին Արևմտյան Հայաստանի Վան քաղաքում։ Պատկերված են հայ երեխաներ, ովքեր իրենց ձեռքերով գործում են կտոր՝ սեփական հագուստը պատրաստելու համար։ Լուսանկարի հեղինակն անհայտ միսիոներ է, ով ականատեսն էր այս փոքրիկների տքնաջան աշխատանքին։ Ուշադրություն դարձրեք հին հաստոցներին և երեխաների լուրջ հայացքներին։ Նրանք դեռևս մանկուց սովորում էին հաղթահարել դժվարությունները և հույսը դնել սեփական ուժերի վրա։ Վանը դարեր շարունակ եղել է արհեստների և մանածագործության կենտրոն։ Այս կադրը վկայում է այն մեծ ջանքերի մասին, որոնք ներդրվում էին հայ որբերի կրթության և ինքնապահովման գործում, նույնիսկ ամենածանր տարիներին։ Շնորհիվ Project Save արխիվի մենք այսօր կարող ենք տեսնել 126 տարի առաջվա այս պատմությունը, հիշելով մեր նախնիների տոկունության և անմար հույսի մասին։ Ատամնաբուժական։ Եթե այս պատմությունը կարևոր էր քեզ համար, բաժանորդագրվիր, հավանիր ու տարածիր, որպեսզի այն շարունակի ապրել։